Մեր հաջորդ բուժառուն, որին պետք է վիրահատենք, ունի բարձր աստիճանի հեռատեսություն, պլյուս 12, քանի որ լազերային կոռեկցիան նման պարագայում չի տալիս ցանկալի արդյունքներ, իրականացնում ենք ներակնային ոսպնյակի փոխարինում արհեստականով, ռեֆրակցիոն նպատակով, որը կտա բավականին լավ արդյունքներ։ Ու վիրահատությունը սկսենք։ Լավ եք։ Հա։ Всё, ոչ մի բանի մասին չենք անհանգստանում, ձեզնից կպահանջի միայն նայել ուղիղ լույսին, լավ։ Ահա։ Մնացածը արդեն մեր աշխատանքն է։ Եթե ունենաք անհանգստացնող որևիցե բան, ինձ թեթև առանց գլուխը շարժելու կասեք, լավ։ Ցավ չկա, չէ՞։ Չէ։ Всё, դե ձեր համար հանգիստ։ Մրմռոց։ Այն մրմռոցը հեսա կանցնի դեղի կաթիլներից։ Ասեմ, որ ռեֆրակցիոն նպատակով ոսպնյակների փոխարինումը բավականին տարածված պրակտիկա է, մանավանդ վերջին ժամանակաշրջանում, ընդ որում մեր սարքավորումները թույլ են տալիս իրականացնել այդ վիրահատությունը բարձր մակարդակով և ստանում ենք, ունենում ենք բավականին լավ արդյունքներ։ Հիմա տեղադրում ենք ոսպնյակը։ Ամեն ինչ լավ է, բարձր որակի գերմանական ոսպնյակ է։ Ոսպնյակը տեղադրվեց, մի փոքր կլվանանք ու վիրահատությունը համարենք վերջացած։ Ցավոտ էր։ Չէ, շատ լավ է։ Կգաք մյուս աչքը վիրահատության։ Հաստատ։ Անհանգստանալու բան չկար, չէ՞։ Չէ, իզուր էլ վախենում էի մի քանի օր։ Լրիվ նորմալ էր։ Այո, իդեալական։ Ամեն ինչ լավ է։ Վիրահատությունը ավարտեցինք։ Հա։ Հիմա, այո, հիմա կնստեք, աչքը կփակենք և կհանդիպենք վաղը վիրակապության ժամանակ, լավ։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ առողջություն ենք ցանկանում։